Ինչպես ընտրել զգեստ մարմնի կառուցվածքին համապատասխան։ Այսօր կկիսվենք ձեզ հետ մի քանի խորհրդով։ Եթե հավանեք, վիդեոները կլինեն շարունակական։ Աղեղնաձև կառուցվածք ունեցող աղջիկներին առավել հատուկ են նեղ գոտկատեղը, համաչափ ուսերն ու ազդրերը, եւ նման դեպքում լավագույն տարբերակը մարմինը ընդգծող մոդելներն են, որոնք նրբորեն ընդգծում են մարմինը եւ ցույց են տալիս առավելությունները։ Տանձաձև կառուցվածքին առավել հատուկ են լայն ազդրերը եւ նեղ վերնամասը։ Նման դեպքում ցանկալի է ընտրել բաց ուսերով, ծավալուն թևքերով մոդելներ, որոնք մարմնին բերում են համաչափություն։ Խնձորաձև կառուցվածքին հատուկ է առավել ընդգծված վերնամասը, փորիկը, իսկ ոտքերն ու գոտկատեղը առավել նուրբ են։ Այս դեպքում ցանկալի է կրել թույլ, հոսուն կտրվածքով զգեստներ, որոնք կթաքցնեն նաև փորիկը։ Դե իսկ համաչափ ուսերը, գոտկատեղը եւ ազդրերը համապատասխանում են ուղղանկյուն կառուցվածքին, որի դեպքում պետք է հագնել այնպիսի զգեստ, որը ցանկալի ձև է հաղորդում մարմնին։ Գոտիով, կտրվածքով կամ շերտերով մոդելները լավագույն տարբերակն են։ Հակադարձ եռանկյուն կազմվածքի դեպքում առավել ընդգծված է վերնամասը եւ այս դեպքում պետք է կրել այնպիսի զգեստներ, որոնք նրբացնում են մարմնի վերնամասը եւ ընդգծում են ոտքերը։ Եթե կցանկանաս օգնենք քեզ զգեստի ընտրության հարցում, գրիր, թե մարմնի ինչ կառուցվածք ունես։